Բրազիլական վայրի ջունգլիներից հավաքված էկզոտիկ բույսերը գիտնականները կարողացան վերածել հրաշք դեղամիջոցի, որը ամբողջությամբ օրգանիզմը ազատում է ցավերից, մաքրում է այժմը, մաքրում է ողջ օրգանհամակարգը եւ օրգանիզմը սկսում է աշխատել ավելի լավ, ավելի երիտասարդացած եւ օրգանիզմից հանում է այս դեղը ողջ թունավոր նյութերը։ Եւ դուք կտեսնեք, թե ինչպես է դա տեղի ունենում։ Երեկոյան քնելուց առաջ կպցնում եք այդ դեղամիջոցը ձեր ոտքի տակ, առավոտյան հանելիս կտեսնեք, թե ինչպես է դեղամիջոցը սևացել։ Դա նշանակում է, որ ձեր օրգանիզմից դուրս են եկել մեծ քանակությամբ թունավոր նյութեր, որոնք ձեր կյանքին եւ առողջությանը մեծ վտանգ են հասցրել եւ որոնք կարող էին դառնալ մի շարք ծանր հիվանդությունների պատճառ։ Սա լավագույն նվերն է ձեր համար, ձեր հարազատների համար։ Զանգահարեք հենց հիմա, ստացեք տվյալ դեղամիջոցը, օրիգինալը, երկրորդ անգամ գնելու դեպքում էլ կստանաք զեղչ։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ադրբեջանական կողմը տարածել է հայտարարություն, որտեղ որ իրենք տնդում են, որ գնալու են միջև վերջ և Հայաստանից պահանջում են 8 գյուղ, որոնք գտնվում են հիմնականում Տավուշի մարզում և Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմանային մի շարք հատվածներում եղել է անճշտություններ, ավելի կոնկրետ դրանք դարձել են անկլավներ, որոնք հետևյալն են կոչվում այլ երկրի տարածքում գտնվող այլ երկրի տարածք։ Օրինակ, հնարավոր է Հայաստանում կամ Ադրբեջանում ինչ-որ տարածք լինի, ինչ-որ գյուղ լինի, որը լինի Ադրբեջանի մեջ, օրինակ Գետաշենը, եւ Գետաշենը համարվի հայկական եւ Հայաստանը ուզի Գետաշենը։ Եթե ինքը չի մտածում Գետաշենը Հայաստանին վերադարձնելու մասին, ապա ինչով է մտածում, որ Հայաստանը իրեն 8 գյուղ է վերադարձնելու։ Հայաստանի որևէ մեկ քաղաքական գործիչ կամ չգիտենք ով ուզում է լինի, իրավունք չունի Ադրբեջանին Հայաստանից տրամադրել 8 գյուղ։ Ամբողջ Ղարաբաղը հանձնեցին Ադրբեջանին, Ղարաբաղցի իշխանականները, ովքեր որ Արայիկին հանեցին, եթե թե իրենք նստեն եւ իրենք ավելի լավ կարող են ղեկավարեն, 10 օրում Արցախը հանձնեցին ադրբեջանցերին զենք զինամթերք բանակը ունենալով։ Ռուբեն Վարդանյանը միլիարդատեր գնացել Ղարաբաղում նստելա, փոխանակ այդ միլիարդները դներ, թունելներ փորվեր եւ Լաչինի միջանցքը դառնար անցանելի Հայաստանի եւ Արցախցիների համար։ Հայաստանը ինչ զենք ուզեր կմցներ Արցախ, Արցախցի ժողովուրդը երբ ուզեր կարող էր լքել իր տունը, երբ որ դրա խիստ անհրաժեշտությունը լիներ, այսինքն լիներ պատերազմական գործողություն։ Հիմա Արցախի նախագահները կալանավորված են, Ռուբեն Վարդանյանը միլիարդատեր լինելով հանդերձ կալանավորված է, կրում է սարսափելի ծանր զրկանքներ ադրբեջանցների կողմից, եւ այս մարդիկ որևէ օգուտ չտվեցին իրենց ազգաբնակչությանը, խորտակեցին նաեւ սեփական կյանքը եւ այդ կյանքի ընթացքում իրենց ձեռք բերած հաջողությունները, ամենայն դեպս Ղարաբաղում են եղել, պատերազմի են մասնակցել, եւ այդ պատերազմի ընթացքում ամեն մեկը գոնը մի թուրք սպանած կլինի, հետեւաբար նաեւ իրավունք ունեն այս առումով որպես լավ գործ արած մարդիկ ներկայացվեն, բայց այնքան թալանեցին, այնքան կեղեքեցին, որ այդ գործն էլ գործ չդարձավ ու իրենք հիշվեցին որպես թալանչիներ, եւ հիմա նստած են Բաքվի բանտերում։ Ղարաբաղի ժողովուրդն էլ անտուն, անօթևան Հայաստանում է, եւ այդ Հայաստանում գտնվելը իհարկե երկար չի տևի, պետական աջակցությունները հավերժ չեն, փողերը հավերժ չեն եւ անսահման ապակ չեն, որ միշտ տվի Ղարաբաղցիներին, կամ իրենց հարցը պետքա լուծվի, իրենց պետքա տներով ապահովեն, կամ այդ հարցը պետքա լուծվի այլ ճանապարով, եւ այդ ճանապարհները կարող է գտնվել միայն Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Կառավարությունը ինչ անի, կառավարությունը 20 թվականից առաջ էլ օգնում էր, 20 թվականից հետո էլ օգնել է, հիմա էլ շարունակում է օգնել և օգնելու է, միշտ օգնելու է Ղարաբաղի ժողովրդին, սա հստակ է, տեսնում ենք, կառավարությունը մեղավոր չի, որ ամեն ինչ դասավորվեց այսպես, կառավարությունը մեղավոր չի, որ Ադրբեջանը ունի նավթ և այդ նավթի շնորհիվ ինքը ունի լավ հարաբերություններ շատ երկրների հետ, կարողանում ավելի լավ զինվել, քան մենք, սրա մեղավորը կառավարությունը չի, սրա մեղավորը ոչ մեկս չենք։
20 թվականին եղավ պատերազմ, եւ այդ պատերազմում եղավ կռիվ, արճակատում, եւ այդ ճակատամարտի ընթացքում մենք կրել ենք պարտություն, որովհետեւ մենք մեղավոր չենք, որ Ադրբեջանը ունի նավթ, որի արդյունքում կարողանում է ունենալ ամեն ինչ։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն, Ադրբեջանը կիրականացնի շքերթ պարադ Ստեփանակերտում, այնտեղ կցուցադրվեն 2020 թվականի պատերազմի ընթացքում աչքի ընկած զենքերը, երբ այս ամեն ինչը կազմակերպում է հերթական իրենց հաղթանակը տոնելու կապակցությամբ և հայերին հերթական անգամ նվաստացնելու համար, և մենք զարմանում ենք մի բանի վրա։ Շատերն են խոսում, որ Ղարաբաղը հանձնեցին, Ղարաբաղի վերջին իշխանությունները թողեցին Ղարաբաղը և փախան Հայաստան։ Այսօր Ալիևը մտնում է հանգիստ Լեռնային Ղարաբաղում հայկական պետական կառույցներ, և այս հիմարները, այս ազգի դավաճանները, հասկանալով, որ այլևս շանս չկա Լեռնային Ղարաբաղը պահելու, իրենք պետքա Լեռնային Ղարաբաղում ականապատեին ամբողջությամբ պետական կառույցները, բոլորի տներն ու բնակարանները պետքա լիներ ռումբերի մեջ, երբ որ Ալիևը կմտներ այդ հաստատություններ, միանգամից պայթեցնում ենք Ալիևին իր ողմակի հետ միասին, պայթեցնում ենք ադրբեջանական բանակի ինչ-որ մի մաս, և Ադրբեջանի նախագահը հոդս էր ցնդում։ Գոնե դու կիմանայիր, որ վրեժ ես լուծել, գոնե դու կիմանայիր, որ հայի վրա ծիծաղելը շատ դաժան կնստի Ադրբեջանի ղեկավարի վրա, ինչ են արել, գեղեցիկ ձևով մաքրել են և հանձնել են ադրբեջանցներին։ Եվ 20 թվականից հետո մի բան էլ, նորացվել է Լեռնային Ղարաբաղը, կառուցվել են նոր տներ, հիշում ենք 100 տուն Արցախում ծրագիրը հանրային եթերում, երբ որ 100 հատ տուն պետք է կառուցվեր, և այդ տները մնացին ադրբեջանցների ձեռքում, և ոչ մի բան չարվեց Ալիևին պատժելու համար։ Այսօր Ալիևը հանգիստ մտնում է Ստեփանակերտի կառավարության շենք, այնտեղ ոտքերը մաքրում է հայկական դրոշի վրա, և Լեռնային Ղարաբաղի քաղաքացիներն էլ Անտոն Անոթևան լցված են Հայաստանում, այս ամեն ինչը առանց վրեժ խնդրության թողնելը կլինի Հայաստանի ժողովրդի պատմության համար խղճուկ։ Հայ ժողովուրդը այս պատմությունը չի կարող պատմել իր սերունդներին, որովհետև գլուխը կախ պատմություն պատմելը, չենք կարծում, որ որևէ ազգի սազական է։ Մենք պետք է ամեն ինչ անենք Ալիևին պատժելու համար, չի արվել ոչինչ, նույնիսկ տվյալ կառույցները անվտանգ են դարձրել Ալիևի համար, որ գա գեղեցիկ նկարներ կատարի այդտեղ և ամբողջ աշխարհին ցույց տա, թե ինքը ինչեր կարող է անել, ինչպես կարող է ստորացնել մի ամբողջ ազգաբնակչության։ Հայ ազգին երբևից այսպես չեն ստորացրել, վերջին ժամանակահատվածներում իհարկե ստորացուցիչ պարտություններ միշտ եղել են մեր պատմության մեջ, վերջին հարյուրամյակների ընթացքում մենք միշտ պարտվող կողմ ենք եղել, և այս պատմությունը ևս գրվելու է Հայաստանի ժողովրդի պարտությունների ցանկում, և այդ ցանկը բավականին մեծ է, և կրկին մենք թողեցինք, որ էլի մեծանա։ Պետք է վրեժ լուծել Ալիևից, 120,000 մարդու կյանքը խեղել Հայաստանի